հակասությունը որպես համաչափություն, սիմետրիա։ Ուրեմն հիմա կներմուծենք մի հատ տեսություն։ Կասենք տեսություն համար 1։ Ուրեմն ինչ կասենք այս տեսության մեջ։ Տեսությունը կունենա մի հատ պնդում, որը կասի, որ ճշմարտություն չկա։ Չկա։ Սա կլինի մեր տեսությունը։ Ուրեմն այս մեր պնդումը կասենք, որ ինքը ճշմարտություն է։ Այսինքն որպես աքսիոմ մենք իրան այդպես ենք դնում։ Այստեղից որ մենք ինչ ենք ասում, որ կա այսպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Սա ճշմարտություն է։ Այսինքն անկախ նրանից, որ մեր տեսության մեջ չէ, մենք ասում ենք ճշմարտություն չկա, բայց տեսությունից դուրս մենք իրան վերաբերվում ենք այնպես եւ ասում ենք, որ կա այսպիսի ճշմարտություն։ Հիմա այստեղից փորձենք, ուրեմն այս բաղադրիչը մտցնենք տեսության մեջ։ Ուրեմն կստանանք այսպես։ Ստեղ կասենք ճշմարտություն կա, տություն կա։ Եվ այստեղ կասենք, որ ճշմարտություն տություն չկա։ Այսինքն ինչ ենք ասում։ Ասում ենք կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա, եւ սա էլ ասում է, որ ճշմարտություն չկա։ Մի հատ էլ էստեղ այսպես ինքը իր մասին է նաեւ ասում, մի հատ էլ այստեղ ինքը իր մասին է ասում։ Եվ այստեղ հենց այդ սիմետրիան սահմանենք։ Ասենք գոյություն ունի այսպես սիմետրիա, այսինքն հակասությունը որպես համաչափություն, հա։ Այս սիմետրիայի մասին ենք խոսում։ Հիմա ներմուծենք հաջորդ տեսությունը։ Ասենք տեսություն համար 2։ Ուրեմն տեսություն համար 2-ը ինչ է ասում։ Ինքը ասում է հետևյալը, ասում է ճշմարտություն կա։ Սա մեր հաջորդ տեսությունն է։ Նույն ձևով դրսից ունենք վերաբերմունք, որ սա ինքը ճշմարտություն է։ Ուրեմն այստեղ, երբ որ այս մի տեսությունը պնդում է, որ ճշմարտություն կա, ինքը ինչ չի պնդում։ Ինքը ասում է, ինքը չի պնդում, որ կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա, չի ասում տենց բան։ Չի ասում, որ այդպիսի ճշմարտություն կա, որ ճշմարտություն չկա։ Ոչ ասում է, ոչ է ժխտում է։ Երկուսն էլ ինքը չի ասում։ Ուրեմն այս բաղադրիչը մտցնենք ներս։ Սա այսպես անենք։ Ահա։ Ու այստեղ էլ այդ բաղադրիչը մտցնենք ներս։ Ասենք։ Ուրեմն կա այնպիսի ճշմարտություն կա։ Այնպիսին, որ ճշմարտություն կա։ Տություն կա։ Ու նույն ձևով գցենք։ Ասենք կա ճշմարտություն այնպիսին, որ ճշմարտություն կա։ Եվ այստեղ էլ ուղղակի sense ցույց տանք, որ այս ճշմարտությունները իրանց էլ են վերաբերվում։ Սա ուրեմն մեր այդ տեսությունն է, այս ձևով ուրեմն ասված։ Հիմա այստեղ ասեցինք, չէ, ինքը ինչ չի ասում։ Ինքը ասում է կա ճշմարտություն, բայց չի ասում, որ կա արդյոք այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա, ու չի խոսում դրա մասին, հա, ոչ ասում է, ոչ հաստատում է, ոչ է ժխտում է։ Հիմա ստեղ մենք այս տեսքով գծեցինք։ Հիմա ներքևը գրենք այն, ինչ որ սա չի ասում։
ինքը չի ասում, որ ճշմարտություն կա, այնպիսին, որ ճշմարտություն չկա, ուրեմն ինքը սա չի ասում, այսինքն չի հաստատում ու նաև չի ժխտում և չի ասում, որ չկա և չի ասում, որ չկա այսպիսի ճշմարտություն հա ոչ հաստատում է, ոչ է ժխտում է այսինքն այս մեր տեսությունը որ ասում է կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն կա, այս երկուսը չի ասում, ոչ հաստատում է, որ ճշմարտություն չկա, որպես ճշմարտություն կա, ոչ է ժխտում է։ Ստեղից ինչ ենք ստանում, եթե հիմա ոնց որ սենց բացում էինք, չէ, հիմա հետ ենք սա հավաքում։ Այսինքն այս նույնը, այնա, չէ, սա ստեղից ոնց որ ստանում ենք, որ ուղղակի ճշմարտություն չկա, ստեղ էլ սենց անենք, սենց անենք, ստեղ գրենք, որ սա նույնն է, որ տվություն, ճշմարտություն չկա, այսենց և սա էլ է, ստանում ենք նույն բանը, okay? Այսինքն սա ինչ որ ասում է, սա չի ասում, հա, այս երկու տարբեր ոչ կա, ոչ չկա և ստանում ենք սա։ Հիմա երկրորդ տեսությունը փորձենք մի հատ այլ ձևով ստեղ գցենք այս եղածը։ Ուրեմն ստեղ կենտրոնում։ Այսինքն ես բացված տարբերակով չեմ անում, ես կրճատ տարբերակով եմ գրում։ Ուրեմն ճշմարտություն կան ասա։ Եվ սա ոչ հաստատում էր, ոչ ժխտում էր, չէ, որ ճշմարտություն, կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Այսինքն սա մի քիչ բացած տարբերակով եմ գրում ստեղ։ Ուրեմն կգրենք, այսինքն այս երկուսը համարժեք են սրան և համարժեք են սրան։ Լավ, կրենք չ, հա, կա, և ստեղ կրենք չ, չկա։ Այսինքն այս երկու տարբերակները համարժեք են սրան և այսրա այս մի տարբերակ ենք վերցնում։ Եվ այստեղ էլ այս ուրեմն սա էլ սենց անենք։ Այսինքն ստեղ այս երկրորդ տեսությունն է, չէ, ստեղ ոնց որ այս մեր մոտ այսի լինում է, եթե ուղղակի հղում տանք, չէ, տեսություն, այսի տեսություն համար երկուսներ, որ սա պնդում էր, սա մեր տեսություն համար մեկներ։ Ուրեմն տեսություն երկուսը ասում էր մի բան, որը ոչ հաստատում էր, ոչ ժխտում էր։ Ուրեմն սա սրա հակասությունն է։ Okay. Սա կարելի է մի քանի իմաստով էլ նայել, էլի, այսինքն ճշմարտություն կայի, հա, հակասությունը այն է լինում, որ ինքը ասում է, որ ճշմարտություն չկա։ Ու քանի որ սրա մասին ինքը չի խոսում, մենք սա ուրեմն կսահմանենք որպես իր սահման։ Այ դրանք ասենք որպես սահման։ Սա եթե սենց շտրիխենք,
Okay, սրանք ասենք սահման։ Կամ տեսության սահման։ Այս տեսության սահման իրանք ասենք։ Կամ լիմիտ։ Okay, սա էլ պարզացնենք էլի։ Ուրեմն կգրենք սենց։ Ստեղ կգրենք ճշմարտություն կա, okay, ստեղ կգրենք չկա, կասենք սենց, և սա մեր այնա ինչ որ մեր տեսությունն ասում, և սա այսինց ավելի մեծ էլ վերցնենք, այս էլ իրա սահմանն է։ Այսի շտրիխենք, սենց, սա իրա սահմանն է։ Եվ սա էլ մեր այն սիմետրիան է, որ փորձում ենք ցույց տանք։ Երբ որ ասում ենք ճշմարտություն կա, չէ, ասում ենք ճշմարտություն կա։ Առնվազն էսա մի հատ ճշմարտություն կա։ Եթե մենք տեսնում ենք, ասում ենք հա ճշմարտություն կա։ Բայց ինքը որ ասում է ճշմարտություն կա, ինքը չի ասում որ կա այսպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Չի հաստատում, ստեղ ոչ միտեղ ինքը տենց բան չի ասում։ Ու ոչ միտեղ է, ստեղ ինքը չի ասում, որ չկա այդպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Ոչ հաստատում է, ոչ է ժխտում է, դա իր անորոշությունն է։ Ինքը անորոշության տեղ է թողում։ Հիմա որ ասում եմ հարց այն մոտ առաջանում, ասեմ, լավ ճշմարտություն կա, ասում ես կա։ Հիմա կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Ինքը չի խոսում դրա մասին։ Ուստեղ այդ երկու դեպքն է։ Ինքը ոչ սա է ասում, ոչ է սա է ասում։ Մենք ստեղ գրում ենք ինքը ինչ չի ասում։ Այդ անորոշությունը ինքը թողում է։ Okay։ Իսկ երկու անորոշությունները գալիս են սրան։ Ոնց որ այս երկուսն են նույն բանն է ասված։ Հա, տեսություն մեկն է, հիմա ստեղ մենք ասում ենք տեսություն մեկն է, բայց այդքան պետք չի խառնել, որ այս երկու տեսությունները խառնում ենք իրար։ Էլի այս տեսության մեջ ենք մնում, ուղղակի սա ասում ենք, նա էնի է։ Այդքան բան։ Ստեղ էլ որ գրել ենք տեսություն մեկ, չի նշանակում էսի տեսության մեկի մասը, այս ամբողջը տեսություն երկուսի մասը։ Ու սա չի ասում, որտեղ այս անորոշությունն է մնում։ Ինքը սա ոչ սա այնա ինքը ինչ որ չի ասում։ Հիմա այս սրան, որ դու հիմնվում ես, չէ, ասում է ճշմարտություն կա։ Մեկը հարցը մնում է, կա արդյոք այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա։ Այդ հարցի մասին ինքը չի խոսում։ Այդ անորոշությունն է թողում, դրա համար մենք սա ասում ենք իր սահմանն է։ Okay։ Եվ հետո սահմանել ես, ստեղ ոնց որ բացած տարբերակն ենք, չէ, գծե ասենք ավելի բարդ, որ ստեղ մի կոմպոնենտ ներս ենք մցրել, էլի։ Չէ, դրսից, որ ասում ենք ճշմարիտ է, մի կոմպոնենտը ներս ենք մցրել։ Հիմա ստեղ ինքը էլի դրսից ասում է դրանք ճշմարիտ են։ Այս մեր դրսի կոմպոնենտը, որ ասում է ճշմարտություն, էդի չի կորում։ Ինքը էլ ասում է sense ճշմարտություններ կան։ Դրսից վերաբերմունքը մեկը նույնն է մնում։ Ուղղակի այս դրսի ասացի մի կոմպոնենտը մենք ներս մցրեցինք, որ բացայից sense ցույց տանք։ Բայց դրսից մեր վերաբերմունքը էլի նույնն է մնում, որ հիմա կան այսպես ճշմարտություններ մեր տեսության մեջ։ Ու քանի որ երկրորդ տեսությունը չի խոսում սրա մասին, ոչ հաստատում է, ոչ է ժխտում է, ու չի խոսում ուղղակի դրա մասին։
Դա ոնց որ ինչ որ առումով Իրանից դուրս է, բայց Իրանից լրիվ դուրս չի, դա անորոշ է։ Այդ անորոշությունը մենք ասում ենք այդ իր սահմանն է։ Ու սա իր բնույթով հենց ինքը հակասություն է։ Ինքը սրա հակասությունն է։ Որտեղ սա ինչ որ ասում է, սա դրա հակառակն է ասում։ Չէ, եթե այդ տեսանկյունից նայես, սա ուղիղ հակասություն է, չէ։ Ասում կա այնպիսի ճշմարտություն, որ ճշմարտություն չկա, սա է սրան ասում։ Սա սրան ասում դու կաս, սա սրան ասում դու չկաս, սա ինքնին արդեն հակասություն է։ Այդ ենն է, որ հակասությունը որպես սիմետրիա մենք ստե ցույց տվեցինք։ Դա համար ես կապը տալիս եմ տեսություն մեկի հետ։ Ու հենց այս հակասությունը իր սահմանն է։ Հա, որ ասում ենք հակասությունը տեսության սահմանն է։ Այս իր այդ անորոշ մասն է մնում։ Ինքը այս երկուսը չի ասում։ Հա, դե մենք դիտարկում ենք, չէ, որ կա այսպիսի սիմետրիա, եւ փորձում ենք սրան այդ սիմետրիայի մեջ նայենք եւ տեսնում ենք, որ կա այդ սիմետրիան, որի այս մասին ինքը բան չի ասում։ Օրինակ, սա եթե ոնց որ ամբողջական ես դիտարկում, սահմանն էլ հետը եթե մեջն է, ստանում ես տեսություն մեկը։ Եթե այս կտորը հանում ես, ստանում ես տեսություն երկուսը։ Ոնց որ ինչ է ստանում, ոնց որ սա սրա մի բաղադրիչն է, պոկում ես իրանից, ինքը դառնում արդեն սահման իր մի բաղադրիչը ներսում, որպես տեսություն։ Ինքը էլի մնում է, չի կորում։ Okay։ Որտեղ վերջին աշո սա բացել էինք, չէ։ Այս մի կտորը հենց ինքն է, չէ, էլի մնում։ Ուղղակի երկու բաղադրիչով ենք իրանց ցույց տվել։ Ոնց որ այս ամբողջն էլ է ինքը, այս մի կտորն էլ է ինքը։ Հիմա ստեղ այդ մի կտորը առանձին ենք ցույց տալի։ Okay։ Այսինքն ճշմարտություն կա, ոնց որ իր մի կտորն է։ Այն մյուս կտորը ինքը ոչ մի բան չի խոսում, անորոշություն է թողում տեղ։ Էտա։ Եվ դրա համար ասում ենք սրան սահման։ Որտեղ կա այնպիսի մի հակասություն, որտեղ ասում է կա ճշմարտություն, այնպիսին որ չկա, այս չկան էլ ասում է որ չկա այսպիսի ճշմարտ, որ ճշմարտություն կա։ Ու սա դրա մասին չի խոսում։ Այս հակասության մասին չի խոսում, բայց ինքը կա, ու այդ հակասությունն էլ իր սահմանն է։